Çakar. Ya. Can be esensi baner es hurum sane kan خماف مته قرصرف ամեն իր հարստություն տուն տեղ փող են փողնավոր գործի մեջ հա կտակավ եմ փչացածի թողեց մեզ սենց անդեր ու դուս Զահար Վերջացու արմի թող մտածենք Հոբ ջան ինձ էլ դու էլի մի հատ ծխեմ ես քերի պատմասներից ծխացրես լավ Սերոպիկ հանգստացի դու էիր մենակ պակաս Գիտես ինչ արվի Այո ասա Ճիշտ է ինչ որ եղել է շատ ճիշտ է եղել դու դրան արժանի ես Ճիշտ է մամի ջան ճիշտ է բա Մեծ մամ Ջանա Այդ ամենի մեջ դու էլ քո մեղքի չափաբաժին Կանչում եմ ասելու լավ բան չի եղել բայց ամեն մարդ իր խելքից է դժվում Միա դու ստեղ ես լիբո Այո ու հույս ունեմ քերի արդեն լավ կճանաչես քո իրական բարեկամներին թե չէ լրիվ մեզ դրել էիր տոկոսի տակ ընկած բարեկամի տեղ սկի չեր էլ շփվում հետներս Միանգամայն համաձայն եմ հարցից հետ ու այդ կա անպատասխանատու ու անխել կարակները մի օր պետք է վերջ ունենա թե ոչ Բաբա ջան, հերիքա քննադատեք, փոխարենը մեծ ճանապարհ ցույց տվեք։ Ինձ թվում է պետք է Միլիի հետ խոսել։ Ինքը բարի սիրտ ունի, ինքը լիլան չի, ինքը կօգնի քեզ քեր։ Անհույս բան է, Կարջան, նրա աղբերը քարփեա չի թողնի։ Եթե դուք մե հարցով ինձի չօգնեք, այս հարցը չլուծեք, ես ինձի մե վնաս կատամ։ Ոյ, ինչ մեղ կա քերին։ Ուրիշին մեղքի ես անգել, գլխիդ Դու բիգի մեջ ես գցել մեզ ու մեր զգացմունքները ավտո, տվայտանքների մեջ եմ։ Այդ նույն վիճակում էլ Ռոզնա Քերջան։ Բա ինչ անենք, ես հարցին ոնց ճիշտ իտոք տանք։ Մեր ծաղկավաճառ Մանուշակի ասած, վերկած գնա մի հատ ծաղի կար կասեմ։ Ինչ ես մատաղացու ոչարի պես դեմքից նայում, ասեմ գնանք մի հատ ծաղի կար ու պրամը գնանք Ռոզի մոտ։ Ռոզի մոտ գնանք ինչ անենք։ Դուք մեր այն շենքի քֆուրջի դավոյի ասած հիմիկ ասե ինչ անեք, պրոստը 1000 մարդ է մեզ նայում։ Արի ասում եմ վերկած գնանք այդ ծաղի կար ու գնա Ռոզի մոտ ասա եկել եմ ձեռդ խնդրեմ Ռոզջան, այդքան բա։ Լավ։ Ռասի ասած բլանի բլա ախպեր ջան։ Աֆիցիանտ։ Քերջան, այդ ինչ ես ցույց տալիս։ Քարփ ինչ ես պատվիրում։ Բայց դու լրիվ չուք չես։ Բեզուալյանե զուլնեմ թե խափում եմ։ Բաբա խնդրում եմ մեծ ձև օգնեք է։ Եվ ինչ պետք է անենք, Արբի, միգուցե հուշես։ Բաբա մե բապ տյանես, Արբիս փողերը հետ բերես։ Արբի, իսկ դու ինքդ ինքնուրույն ինչ որ քալի դիմել ես, հա։ Այո, ես իմ փաստաբանին դիմել եմ, ասաց ոչ մետեսակի հնար չկա։ Մեծ արկա ասաց, եթե Լիլիան ինքը այդ փողերը հետ վերադարձնի։ Հոյ մարջի որ հետ վերադարձնի։ Բաբա 1000 անգամ ասամ, գնային քեզ համար տեր դառնային։ Լավ էլ ակնի։ Տեր դառնալ։ Մե բանել կա քույրիկ ջան։ Ամերիկայում մի հատ փաստաբան կա, ինքը շատ ուժեղ փաստաբան է, ամեն հարցը լուծում է, բայց շատ թանկ արժի։ Եվ ասում եմ եկեք ձեր տունը գրավ դանենք, այդ փողը տանք այդ մարդուն, թող հարցերը լուծի։ Դա լինելու բան չէ, ոչ թե տուն, նույնիսկ մատանի անգամ գրավ չենք դնի քեզ օգնելու համար, որովհետև դու մեզ չես օգնել։ Այ մարդ, ես քեզ քանի ձևի բացատրեմ, Լիբո ջան, ես չեմ դու ես։ Իմ փողերը գործի մեջ։ Վերջ, թեման փակված է։ Այ մարդ, ես Լիբոյի հետ եմ։ Վերջ ասացի Արբի, թեման փակված է։ Ու ես համոզված եմ, որ իմ ընտանիքի անդամները բոլորը համակարծիք են ինձ հետ, այդպես չէ, ով կողմ է թողեք բարձրացնի։ Անցավ միաձայն։ Դե։ Ուրեմն, ես ես տունի մեջ այլևս անելիք չունեմ։
Մեծ մա։ Օրես մեջքս ոնց է քոր գալի, օրես սերևախ։ Աղջի կարողա տունը, բլոճա, բանա, մլակա, հտես բաներ կա տունը, մեջքս կծել են սաղ։ Աղջին տատը տա, մի հատ ռեխը չապավորի հետս խոսալուց։ Աղջի լավ էլ եմ էտ հանգստացի, կարող է գիտես խտեր մարդըտ եմ, աղրա, Յա։ Ես ծխում ես կյանքս։ Հա, ծխում եմ, ինչ կա։ Դե հեչ, բան չէ։ Դե որ ասի ծխում ես կարող է ուզենաս մարդու դավաճանես էլի իմ հետ կյանքս։ Բայց մեկը մյուսի հետ ինչ կապ ունի, արա։ Դե կապ չունի, ուղղակի որ մտքերով իրար հետ կիսվում ենք, ես ասի կարող է մտքիդ կա էլի։ Լսի արա, եթե աշխարհում մնացած միակ տղամարդը լնես, ես փայլակին քո հետ չեմ դավաճանի, հասկացար։ Այ բլոճ։ Այդ խիվորապ է, այդ փայլակ բաբդ իզնից լավ դա, հա։ Ախրել ես քորը բռնեց, օրես ինչ անում, խվատիտ ջան, ասեմ խվատիտ, բաբո ջան, մի հատարի քորի էլի, ախարա, օրես ինչ անում։ Լավ, հանգստացի, այսենց պտտվի, այսենց կանգնի, այսենց ուղիղ կանգնի, հեսա կքորեմ, հա։ Լավ մեռնեմ կյանքիդ։ Կքորեմ։ Ախր ես ինչ ես անում։ Լսի, հələ մի հատ հանգստացի ու ինձ լսի։ Եթե մյուս անգամ սենց գրեհիկ առաջարկներ ես ինձ արել, կտամ գլուխդ կջարդեմ, հասկացար։ Ու լավ կլինի, որ սրա մասին ոչ մեկ չիմանա։ Ճիշտ է, ճպլը ապուշի մեկն է, բայց որ հանկարծ իմացավ, սենց բան ես ինձ ասել, կտա գլուխդ կջարդի։ Լավ մի հատ հանգստացի գարմոններիդ քեզ պայ։ Սզվանք։ Ապե դու պատասխան ես տալու սրա համար։ Բոնար բի, ապե ինչ այլ է, բաբա, հերեք լացում, բաբա։ Պարոն Արբիջան, մի հատ հանգստացեք, բացատրեք, տեսնենք ինչ ա եղել։ Աղետ ա եղել։ Բաբա, պատերազ է տեսե Պարսկաստանից վրա իմանում ես, տեսնես մեծ մամես ու մեծ պապես սաղ են թե չէ։ Պարոն Արբիջան, բացատրեք հասկանանք ինչ աղետի մասին ա խոսքը։ Ինչ աղետ, սունամի, կայծոք, երկրաշոն, ջանեղեղ սելավ։ Բերի ջան լավ չեմ, բաբա լուրջ եմ ասում լավ չեմ, հնցետ, պատացան բաբա։ Պարոն Արբետ, դուք հեր լավ չեք, ձեզի էլ է կողոպտելը։ Կողոպտե? Բաբա, ով ա ումին կողոպտել, պարոն Արբետ։ Ինձի է կողոպտել, ինձի։ Լիլիասա կողոպտել, իմ ամեն ունեցվածքս անցել ա իրան, ես մեկ գրոշ անգամ չունեմ։ Տեսքս լավ արա։ Մեր շոպլիկ Վարոսի ասած ընտիր ցավը տանեմ։ Ափսոս մարդ չունես որ հետ սանդրես էլի։ Ասում եմ կարող է գնամ տուն,
կաստում, շլվար գալստուկ բանման կաբեմ։ Այ Կերջան, մերեն քրչի բազարի ապրանք ծախող Ջուլբերտիկի ասած, հարա ցավը տանեմ ստից բաների հետևից ես ընկել։ Դե շորը էլի։ Լավ, գնանք, բայց միթավոր սիրտս անհանգիստ է։ Հա դե բա, գնում ես սիրածդ աղջկա մոտ, դի առաջարկ անես, բա տենց էլ դիլի։ Դե վերկաց գնացին Կերջան, լավ ալնելու։ Լավ բան չասար, պարոն Արբի։ Եթե անկեղծ լինեմ, ինձ համար բնավ այս ամենը զարմանալի չէր, որովհետև Լիլիայից լավ բան սպասել չէր կարելի։ Իմանում եք, իմ ամբողջ կյանքը շրջվել ասացի ոտքից գալուկ։ Ես հիմա մեկ քիչ փողի պետք ունեմ, որ արտասահմանից փաստաբանի լոերի պետք է դիմեմ, որ գա իմ ապրուստը հետ բերի։ Պարոն Արբի, մեկ քիչ էդ ինչքան բաբա։ Շատ քիչ, պարոն Արբի։ $100,000 հա։ Էդ ուզում եք հիմա էլ մեր տանը աղետ լինի, պարոն Արբի։ Կներեք, մենք նման փողեր չունենք, հարգարժան Սանիկ ջան։ Հարգելի քավորքին ջան, Լիլիթ ջան, հերակտեցի բաներ ասում, ես իմանում եմ, որ դուք աղքատ մարդիկ չեք։ Այո, մենք աղքատ չենք, բայց սովորական հայի նման մենք էլ ունենք պարտքեր, վարկեր, ապառիկներ։ Ասեմ ավելի, բաբա, կլինիկում գործերը իմանում եք պակասել է, հիվանդները պակասել են, աղջիկներն են պակասել, բաբա։ Ամեն արտաբախտել են, այդենցի, վիճակը, բաբա։ Ձեզ էլ քավոր կասեն, հա։ Այմար դուք պետք է հիմա ասնակարները ձեր ամենը ծախեիք տայք ինձի, այդ էցի սուր բանա քավորությունը։ Մեկ բան անկեղծ հարցնեմ, հա, խնդրեմ անկեղծ պատասխանի։ Այո։ Որ մենք այդտենցի վիճակի մեջ լինենք։ Դուք ձեր ունեցվածքը կծախեք, պարոն Արբի, հա։ Մենակ խնդրում եմ, պարոն Արբի, ճիշտն ասեք, որովհետև ես ձեզ հետ այլևս չեմ շփվի, եթե սխալ ասեք։ Ի՞նչա։ Կծախեիք։ Ոչ։ Դե ուրեմն, պարոն Արբի, մենք այլևս խոսելու բան չունենք, բաբա։ Բայց քանի որ մենք քավոր ենք, բաբա, մենք կարող ենք մեկ քիչ, չգիտեմ, երևի տենց մի $100 անվերադարձ տալ ձեզ, խնդրեմ։ Անվերադարձ, բաբա։ Տվեք, չեղած ժամանակ քալանել պատուղա, տվեք։ Գնամ բերեմ։ Լավ ջիգեր։ Լիթ շատ ջիգերով։ Պարոն Արբե, քանի ձեր կինը այստեղ չի, կարող է ինձի ձեռք մեկնեք մի $100,000 տակ։ Չէ, պարոն Արբի, որովհետև ես իմ լիլիթից իմանում եք թաքուն բաներ չեմ անում։ Իմանում եմ, ես էլ եմ ձեր օրին։ Բա։ Կերջան, ոնց որ մեր տրալեյբուսի շոֆեր Ֆրունզը կասեր Հասան Կանեշնի աստանոմկայի մերն եմ սրդիտ։ Բայց ինչ ռոմանտիկ երաժշտության ձայներն արա։ Դե երևի Ռոզն ա ուզում քեզ մակարդակով տեղին դիմավորի։ Շեմին արի չկան մենք։ Գնացինք Կերջան, արի։ Կերջան, Էս ինչ որ դու մտածում ես, քո արև։ Այդ խոսքերը դու չպետք է ասես, այդ խոսքերը Ռոզը պետք է ասի։ Հասկանաս։ Հանգստացի Ասկո։ Ես ինչ մոմենտներ աղջի չեմ ջոգում։ Որոշել ես մի ձեռով երկու ձմերուկ բռնես, հա։ Էս իրոք այն բացառիկ դեպքերից է, երբ իրոք այն չի ինչ որ դու ես մտածում։ Ճիշտ է ասում, հասկանաս, ժիրայրը ճիշտ է ասում, հավատա։ Հիմա ես չեմ ջոգում, մենք մեր ագնոցների տեսածին հավատանք, թե ձեր կրուդիկներին։ Լավ էլ շուստրի կնի ես դարել, հա։ Համի մեդը սիլի բիլիանում եմ սրա։ Չէ, Կերջան, քո այդ սիլին այդ բիլի։ Հրմեթերել կտրեք շուտ։ Հիմա ես մանրամասն ամեն ինչ կբացատրեմ։ Ոնց որ վերաքննիչի դատավորն ասում, բացատրիկ Հերակին ջան, լսում ենք։ Սիրելի Ռոզալիտա, թող ես բացատրեմ հարցի եղելությունը։ Արգելի տիկնայք և պարոնայք։ Միատ թարգի է, սիրելի տիկնայք և պարոնայք։
Կարող է գիտես շոու ես սարքել, մենք էլ քեզ նայելուց պետք է ադի-բուդի ուտենք։ Ցավտանեմ, Քերջան, կակրաս տանը ադի-բուդի ունենք։ Հիմա ես արագի մեջ գնամ բերեմ նստենք, համ հավեսով կուտենք, համ կլսենք ժիրոյին։ Հասկացա Քերջան, ոնց որ ասում են, խոսքերն ավելորդ են։ Նստի ու երգի, լսում ենք։ Нет, ուրեմն մի քիչ հավասար, կորությունը, թիակները, ահա, ավելի ուժեղ, կորչ է, ուղիղ գնացինք։ Ավելի ուղիղ, ավելի, ապրեք, просто прелесть, вот, молодец, ավելի պիր կաղջիկներ, ավելի պիր, ես չեմ ասում ինչ է թթված դեմքի արտահայտությունը։ Սենսեյ Սաթենիկ, սա յոգայի դպրոց է, թե տրինաժորնի զալ։ Հա, էլի, մեր ինչին է պետք է ժիմ անելը, ես որ նպատակ չունեմ մուսկուլ գցելու։ Ժիմը նյութափոխանակությունը ցիրկուլյացիայի մեջ դնելու համար է, բայց դա ձեր խելքի բանը չէ, դուք ավելի լավ է աշխույժ և գեղեցիկ շարունակեցինք 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6 Նստիր! Աղջիկներ, 15 րոպե ընդմիջում։ Լավ է թոմանան էլի։ Արբույզիկ, տեսքդ շատ հոգնած է, նո, տրամաբանական է անքում գիշերվանից հետո։ Զատկնիս! Զատկնիս! Մի հատ մարդավարի բացատի տեսնեմ ինչ է պատահելը։ Տիկի Սաթենիկ, ես էլ ոչ տուն ունեմ, ոչ տեղ ունեմ, ոչ մեքենա ունեմ, ոչ տիկնաբաներ ունեմ, ոչ փող ունեմ, գործի մեջ դրած փող ունեմ, այդ էլ չունեմ։ Ստոպ! Մի հատ մարդավայել, բացատրի, մանրակրկտորեն հասկանամ ինչ է եղելը։ Լիլիան, իմ ամեն փողերը տորելո, թե ինչ է եղելը։ Ես ու Ռոզաս զրուցեցինք և հասկացանք, որ չեն կարող ամուսիններ կամ սիրեկաններ դառնալ, քանի որ նա այդպես չի ցանկանում։ Բայց մենք կարող ենք լավ ընկերներ մնալ, և այդ գրկախառնությունը ընկերական էր։ Մենք իրար հրաժեշտ ենք տալիս։ Դե երթվարա։ Որս արև։ Ասկանաս, ժիրայրը ինչ ասում է, ամեն ինչ ճիշտ է։ Ոնց որ մեր Զաքսի վարիչ Նատալը կասեր, բայց ոնց որ դու այդքան էլ ուրախ չես դրա համար, հա Քերակին ջան։ Շատ ճիշտ դիտարկում էր ավտո։ Մալադեց։ Մենք էլ որսացինք այդ մոմենտները։ Այո, ես ուրախ չեմ ու շատ եմ ափսոսում, որ ժիրայրին կորցնելու եմ, բայց ոչ որպես սիրեկան, այլ որպես մարդու։ Սիրելիս, ես չէի ցանկանա, որ մեր կապը կտրվեր, և այդ պատճառով ձեզ առաջարկում եմ իմ ծառայությունները։ Ես պատրաստ եմ դառնալ քո և չքնաղ Ասքանազի Հարսանյաց քավորը։ Դե, եթե իհարկե դուք դեմ չեք։ Վայ, ժիրայր ջան, ինչ ես ասում, իհարկե դեմ չենք, ճիշտ չի Ասկանաս։ Մենք հələ այդ մոմենտների մասին կմտածենք ու քեզ կուրսի կպահենք ժիրո։ Դե լավ, ուրեմն ես գնամ։ Լավ մնացեք։ Վայ, ոչ մի դեպքում, այս առիթը պետք է նշել։ Ավտանդի, արի ինձ օգնիր, իսկ դու հասկանաս, վերապակա քավորին զբաղեցրու, մինչև մենք գանք։ Գնացինք։ Գնացինք Քերակին ջան։ Մեկ էլնի մեզ զբաղեցնի ախպեր ջան։ Тоже мной, господи, пасторен, эт чичмика, Лилия, խապելապոչ միայն քեզ, բոլորին, այլևին։ Դու քեչատիկի Սաթենիկ, փողերը չկա, փողերը։ Ստոպ, արբույզի, խմբա։
как говорится, тупой платит, нет, не тупой, скупой, платит дважды. Камен и мосту խոսքը, որ ասում գայլի երկու ոտքերը գիպսի մեջ է։ Տոտիկի սաթանիկ, ես ձեր քննադատությունները լսելու ասլան հավես չունեմ, հիմա խնդրում եմ անհապաղ անմիջապես այն 57,000-ը, որ ձեզի 7,000-ը ձեր գլուխն ուտի, $50,000 հետ դուր հենց հիմա անմիջապես ես պահին։ Хватит, Элю! Կեսկանի անգամ եմ ասել, որ քո տված հողը ես իմ պարտքերն եմ փակել, այս յոգայի ստուդիան եմ բացել եւ դու ինքդ ինձ ասացիր, որ կարող եմ հողը տալ այն ժամանակ, եւ որ կարող եմ տալ այն ժամանակ։ Այդ կարողանալը այդ ժամանակ արդեն եկել է, տավեք իմ փողը եւ վերջեցնեք։ Да, вот именно. Меня ты снимала делать. Ես ինչ ես զանգել։ Ո՞ր։ Լիլիանա։ Լիլիա, ասա Արբին ջերմ քեզի ջերմ Արբին քեզի հայայում է, այո։ Մեհատ ավել ճիշտ է, բացրախոս եմ հեղցրեք, լասանք ինչ ասում։ Ալո։ Սաթենիկ, Լիլիանա։ Երկար բարախոսելու ժամանակ չունեմ ու դու էլ երևի արդեն գիտես ինչ-ինչոց է։ Ես նոր իմ պարտատերերի ցուցակն էի նայում ու տեսա, որ դու էլ ես Սպարտք, բայց հիմա ոչ թե Արբին ես Սպարտք, այլ ինձ։ Քեզ 2 ամիս ժամանակ եմ տալիս, որ այդ պարտքը մարես, okay, baby։ Спокойствие, только спокойствие. Ах, чечевик, Лиля, я тебя из-под земли. Арбузик? Арбузик! Django, have you always been alone? Django, have you never loved again? Life must go on for you cannot spend your life. Օֆ։ Արա դա ճիշտ են ասում էլի։ Աստված որ մի բերթի դուր փագում է, մյուսը հաստատ բացում ազիս։ Հալած յուղի պես կատարեցինք մեր գործը։ Ով երեխեք, այս ամեն ինչը շատ կայֆ է, բայց մի տեսակ սրտից դարդ է եղել Արբին։ Այդ նույնն է, ոնց որ մի հատ սիրուն նկար գցես ու լայք չստանաս։ Իե, քուրս, չլինի փոշմանել ես ասես։ Կարող է որոշել ես գնաս երկեսականջին մեզ բռնել տաս, Իե, հոփը լազիս ջան։ Ճիշտ է, իմ քուրիկը շատ գեղեցիկ ու թավշյա ձայն ունի, բայց ինքը քո իմացած երգողներից չի։ Եղավ ընկեր ջան։ Չէ, իհարկե նման բան չեմ անի, ես հո գիշ չեմ։ Ուղղակի Արբին է մեղքս գալիս։ Կարող ենք գոնե իրան մի փոքր փող թողնել, որ ինքը կարողանար ապրել, հասկանում եք։ Ոյ Միլի ջան, ասեցինք անսիրտ ենք, չասեցինք թշնամի ենք։ Ոնց, այսինքն Արբին ինչ-որ բան թողել եք։ Իսկ ինչ եք թողել, կարելի է իմանալ երեխեք։ Իր մեծ մամեին։ Ադելավ դե քուրս դու էլ այդքան պերեժիվատ մի արա դրան հասնում է։ Բա դու են ասա, երբ ես մեր փողերը բաժնելու որ։ Շուտով Դավուլիկ ջան, փաստաբանիս հետ խոսել եմ, ասեց մի 10 օր կտևի, մինչև Արբի ամբողջ հարստությունը իմ անունով լինի։ Այդ ժամանակն էլ կտամ։ Լավ, այդ դեպքում իջև այդ սաղ գործարդները լինի, մենք ստե մեր համար լավ է կլրվսնենք, հա, յանի քուրս։ Բա իհարկե։ Ես ընչես ես դարդոտել նստել, հա, ճապե ջան։ Առաջի սիրուս էի հիշում ապեր։ Որ ինձ տարան բանակ ախպեր։ Ոշեմ ախպեր, քիչ խախտվա էլի, գժանոցում պարկած էի։ Ոշեմ այդ ժամանակ ախպեր մի հատ աղջիկ կար, տենց ոնց որ դավաճանեց ինձ էլի։ Տոշնի ինքն է։
Շատ են իրար նման, Էդ ի՞նչ նամյոկներ ես անում, փայլակ։ Այ կակրազ այդ թեմայով էլ եկել ենք, որ հետդ խոսանք։ Մեր սիմպաթիչնի աղբեր։ Չպե ջան, ես գիտեմ, որ դու ուժեղ տղա ես։ Ու այս հարցին ըմբռնումով կմոտենաս։ Մենք պարզել ենք, թե ով է քո հերը, բալես։ Էդ ի՞նչ ես ասում, ապե։ Ինչ որ լսում ես։ Մենք գիտենք, թե ով է այդ շունը, որ մորը թողել, լքել գնացել է, այ շան տղա։ Ապե դու գիտեք, որ դրա համար բարձելու եմ ձեզի։ Դոլեմ այդ հանգստացի վերենքի տեղը տայ այլանդակի հիմար։ Իա, որովդ կանցնենք էսա, հա։ Վերենքի տեղը դու լուսի ինչ ենք ասում։ Ասա աղբեր։ Ուրեմն հանգստացի ու համակերպվի տղա ջան։ Ապե դենից բան ասեցիք, որ ներվայնացա էլի աղբեր, խախտվա մի քիչ։ Բայց այդ մոմենտները հաստատ մոմենտ է։ Դաժե կես տոկոս չկասկածես, որ ճապլը քո հերն է։ Halas pas, hala. Halas pas. Yalla. Hala. Այ կնիկ։ Հա։ Ինչ ես տեղից տեղ թռնում։ Մի տեղ նստում ես վեր ես կանում, հետո մյուս տեղ նստում ես վեր ես կանում, հետո։ Մամի ջան, տեղս չեմ ճանում։ Դե հանգիստ նստի սուրճդ խմի։ Նստենք մտածենք, թե արբի հարցը ոնց են կարգավորելու։ Տա ջան, մի անհանգստացի, ամեն ինչ լավ է լինելու։ Շատ լավ կլինի, բա։ Հես արբին մե բարձր տեղից իրանք գցի, կբարձրենք սաղը։ Մեծ մամ, հանգիստ տեղի արբին նման բաց չի լինի, ամեր քերին բարձրությունից վախում է։ Մի հատ լրջացեք, հա, հումորի երեկո չի ստեղ։ Ճիշտ է մեծ մամ ջան, ինչքան էլ ցավալի է եղածը, բայց ես կարծում եմ, որ արբին արժանի է ամեն ինչ։ Բաբա, ասենք արբին հայվանի մեկն է, խոբ մենք էլ ենք հայվան, հա, որ այդ ամեն հարստությունը, այդ միլիոններն, այդ պալատը թողնենք են փչացածին, հա։ Այդ հարցում քո հետ համաձայն եմ, ամբողջությամբ։ Ամեն դեպքում օրենքով հիմա ոչ մի բան անել հնարավոր չի, որտեղ արբի քերին ինքնակամ ամեն ինչ տվել է այդ դրան։ Քերին ընկելալ արիվ Ջիգրախանյանի օրը։ Ես դրանց տունը վարելու եմ, հələ սպաս, վարելու եմ դրանց հետ, իրանց փողերներ են գործի մեջ դրանց փողնել, բա, են նաստված։ Լավիլ եկնիկ, բայց, դու են մենակ սպանեմ, հունավորեմ, վարեմ, էդ է քո խելքը։ Բաբա, ինչ անենք, խոբ մեկը պետք է լինի, որ թասիբ ունենա օգնի մեզ։ Տենց մեկը։ Հա։ Ապե չեմ ավատում, էդի չի կարայի մերել նիարա, մոտիտ եք անում։ Քերուս թանկ արևով երթում եմ ուտում։ Սկեսրայրից թաղեմ, թե մենք քեզ խափում ենք, ջպե ջան։ Փայլակին էլ վրենք։ Վայ մորս սարևարա։ Դու նայեք ես դրա ոնց եմ ուտելու։ Արա դինոզավրն եմ արա։ Հանգստացի աղբոր բալա։ Հանգստացի հոպելոյել լսի։ Ասա։ Ճիշտ է։ Չեպալը ինքան էլ լավ մարդ չի, կարելի ասել անպետ մարդ է։ Դե, երեխուն ճիշտն ասենք, աղմախի մեկն է։ Բայց շուն, գելք, մողես, աղվես, տո դինոզավր, ճիճու, քու հելն է։ Բալա ջան։ Ճիշտ է ասում ջպե ջան, համակերպվի։ Ապե դուք վաբշե մեր ընտանեկան գործերին մի խառնվեք։ Ես գիտեմ ինչ եմ անելու։ Ինչ ես անելու ջպե ջան, հա։ Գլխից թողելու եմ ապե։ Ապչի կարող ես զենք լիթում։ Ես իմ։ Արա տունը զենք կա։ Հա, Չապալի իր հրացանը դոշակի տակ է պահում։ Всё ապե։ Պատրաստվեք դրա քելեխին։ Չապալը թքեց։
Հաստատ ու ես անգամ պոլիպեդին։ Զիտա, հուսով եմ, որ դու հիմա կատակում ես։ Չէ, մամա, ես չեմ կատակում։ Ճիշտ է, ճպալը իմ աչքի լույսը չի, հակառակ աչքից գրողն է։ Բայց ինքը ինքան ինքնավստահ ապուշ է, որ այս գործը հաստատ գլուխ կբերի։ Ախր Զիտ, ինքը ընդամենը մեծ խոսացող է։ Այնց տենց մեծ խոսացող է մեզ պետք կար ջան։ Զիտա ջան, ես չգիտեմ այդ քաչալանտերը համոզելու ինչ կարողություն ունի կամ ինչ հնարավորություններ ունի, բայց ես չի ուզենա, որ նա խառնվեր Արբիի ընտանեկան գործերին։ Մամամ խոպ, ուր Արբին ընտանիք, որ մեկել խառնվի։ Մամ, հավատա, որ ճպրը կարա գործը գլուխ բերի։ Հենց մենակ թեկուզ նրա համար, որ իմ աշկը մտնի։ Հա, բայց Զիտա, փաստորեն մենք մեր տղամարդկանց գլխից թռնում ենք ու դիմում ենք ասքանազին, հա։ Պապա ուր է քեզ տղամարդ։ Լավ էլի մեզ մամու։ Մամա, մենք պապային ու լիպոին վտանգից հեռու ենք պահում, որ մարդը սանկած կարողա ծեծի մեծի թեմա լինի, ճպալը ծեծուտի։ Ճիշտ ես ասում, այ դրանում ես քո հետ համաձայն եմ։ Իմիջիայլոց կարող է ստացվի։ Ոնց որ ժողովուրդն է ասում, մինչև խելացին մտածում է, հիմար է անում է։ Զիտա ջան, իմանում ես աչքս մտար։ Ես իմանում եմ, որ դու ճարպիկ տիպ ես, բայց որը տենց ուղեղ այդ գործում չի իմանում։ Մերսի մեծ մամ։ Դե ինչ արած, եթե դուք համաձայն եք, ես էլ եմ համաձայն։ Միայն մի պայմանով, որ Գարսևանն ու Լիպոն երբեք չպիտի իմանան այս մասին։ Բաբամ Գարսևանում շունն է, որ մեկտել իմանա։ Մամ ջան, դե որ չասենք, չեն իմանա։ Լավ, դե պայմանավորվեցինք, ես գնամ պատրաստվում, որ գնամ։ Աղջի, ասում ես հարսս լավը չի։ Մեծ մամ, Ջանա։ դու էլ մի առիթավորվի, հա։ Գնամ ճաշը դրեմ կրակին գամ։ Գնա։